Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցավ Վանաձորի համայնքի ավականու հունիսի 30-ին սկսված բաճավարտված նիստը, որին ներկա էին ավականու 15 անդամներ։ Քննարկման ենթակա օրակարգի վերջին 3 հարցերն էլ լուծում ստացան, 3-ն էլ դրական ելքով։ Վանաձորի համայնքի կողմից բնակարան ձեռք բերելու և Հասմիկ Սահակյանի ընտանիքին բնակարաններ վարձակալությամբ հատկացնելու մասին որոշումն արժանացավ բուրըն քննարկման։ Այս ժամանակ առնեն, իսկ մինչև է այդ ծուխումարներն ծախսենք քաղաքի այլ հրատարակության համար։ Չի կարելի մատել, ինչ որ մի ֆիքս հատվածի դիտել հատվածի հետ, չի կարելի մատել։ Ճիշտ արդյունավետության տեսանկյունից որ նաև կարելի է մատել տեսանկյունը, բայց եթե մենք ասում ենք դիտին հասմիկի հաշվում չէ, իսկ ով ասում դիտին հասմիկի 30-ական բնակարանի հաշվում, մենք պետք է օրինակի համար մանկապարտեզի կանգնենք։ Ես չեմ կարելի բնակիչներին մամակալացիներն հանդիպումների ժամանակ պատասխանտան, որ գիտեք ինչ մենք մասնավոր պարագայում 20,000 դոլար անկացրեցինք, որ նորակալու չենք բնակարան անկացնենք, բայց չենք կարողանա ձեր այսի փոքրիկ խնդիր տարելերը շարունակ ծառացած լուծենք։ Իսկ ո՞վ է մեղավոր, մենք դատավոր չենք և չենք դատում, ո՞վ է մեղավոր։ Մարդիկ եկել են ինչ-որ իրց պայպայելով, եկել են հասել են այսօր բավորին, պետք այսօր մեր որոշման բնակարան հատկացնենք, իմ կարծիքով սխալ կլինի մեր ձեր։ Այս ամենին ի պատասխան Բուրըն բանավեճից հետո 1 դեմ, 1 ձեռնպահ և 13 կողմ բացահայտ մեծամասնությամբ որոշումն արժանացավ հավանության։ 12 ընտանիքների հարևանությամբ կապրի և Սահակյանների ընտանիքը տարիներ տևած քաշքշուկից հետո նրանք բնակարան կստանան հենց այն տարածքում, որտեղ տնակներից շատ ավելի առաջ կառուցած շենքում իրենք ապրել են։ Ի վերջո ես հասա իմ նպատակին, բազմաթիվ տեղեր բողոքելուց, պայքարելուց հետո, անօրինականությունից հետո ես վերջապես օրենքին կողմ եղավ, ես հասա իմ նպատակին, որի համար ավականու անդամներից շատ շնորհակալություն։ Ուրիշ տեղեր առաջարկվել էր, ես պահանջում եմ, որ իմ բնակարանի տեղում ստանայի, որ իրավունք է, ես լիարժեք ունեի։ 12 ընտանիքներ են տվել, ես չեմ մտել, որովհետև այդտեղ տնակ չեմ ունեցել։ Ասել են, քանի որ տնակ չունեք, ձեզ այդ պայմանագիր չենք կնքում։ Թեև ես զարմանում եմ, թե տնակը ինչ կապ ունի։ Եթե տնակ չունեմ, չէ՞ որ ես բնակարան եմ գործել հենց այդ շենքում։ Արամ Խաչատրյանը, ով շարունակեց մնալ իր դիրքորոշմանը, հավաստեց, իրեն մտահոգող հարցերն այդպես էլ մնացին անպատասխան։ Բնականաբար անպատասխան մնացին նաև մյուսների հնչեցրած մտահոգությունները, սակայն քվեարկության արդյունքներն այլ բան էին ասում։ Կան հարցեր, որոնց ես պատասխանները հստակ չստացա։ Դա է, մենք ինչ սկզբունքով ենք այդ բնակարանը գնում և վարձակալությամբ տալիս քաղաքացուն։ Ես հարց հնչեցրեցի, որ օրենքով, և այդ օրենքը չնշվեց։ Պարոն Գարմենյան, ես է կարծեք բնակարանը չի ստանալու, ով է որոշե, որ անպայման հենց Տիգրան Մեծի 73 շենքում պետք է գնենք, քաղաքապետը, քաղաքացին, թե օրենքը, որն է սրանցից։ Չէ ուզենա ավականու անդամների քվեարկությունը գնահատեմ, յուրաքանչյուր ավականու անդամ ունի իր համոզմունքը, ես ունեմ իմ համոզմունքը, ես արդեն իմ քվեարկությամբ արդեն հայտնեցի, որ
սա ճիշտ որոշում չէր։ Օրակարգի վերջին երկու հարցերը Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը հասարակական կառուցապատման եւ անհատույց օգտագործման նպատակով հողամաս տրամադրելու եւ Հայաստանի գրողների միության Հովհանես Թումանյանի անվան լոռու մարզային բաժանմունքին անհատույց օգտագործման տրամադրված պայմանագրի ժամկետը երկարաձգելու վերաբերյալ հաստատվեցին միաձայն։ Ադրինե Մխոյան, Կամո Ծատուրյան, Լոռու հեռուստաընկերություն։